Hai! Haide! Vai, Fiuva, ești să mai doar dai n-a scos în Loga n-a n-o scoagetul. Scure, Barbarossa Plan. Mai Fiuva, Barbarossa Plan ar fi patrasă. Մենքը սամի վրա կարձակվենք և ցամաքից, և ծովից, և ոչից, և կհարվածենք խսամի սրտ։ Մենք նրանց վրա կարձակվենք ավելի քան 4 միլիոն զինվորով, 6000 մեքենաներով, և ծնկի կբերենք ռուսական զորքի, որպեսզի այդ ժամը աշխարհը ճանաչի Հիտլերի գերակայություն։ Այո, այնեցեք, դուրսեցեք, ավերեք նրանց, որպեսզի աշխարհի վրա մնան մենք այնպիսի ազգեր, ինչպես են մենք ենք, արիացի ազգեր։ Ինչ Նապոլեոն է բարձվեց, և դու ինձ համեմատում ես Նապոլեոնի հետ, ուզում ես, որ ես նմանվեմ նրան, դա չի լինի, երբեք, երբեք, ամբողջ Եվրոպան են ծնկի առջևիջը։ Մարդությունը, ինչ մարդությունը։